իմ հետ կապնվել է մի ֆերմեր, որը շաբաթներ առաջ այս տաղավարում հնչեցրել էր բրուցելյոզով հիվանդ կենդանիների վերաբերյալ մի հարց, բավականին ցավոտ թեմա էր, որը արժանացավ շատ ագրեսիվ և ոչ համաչափ մոտեցման պատկան պետական մարմինների կողմից. Երեկ ինձ կապնվել այդ ֆերմերը և խնդրել է իրեն օգնեմ, ես իրեն խոսք եմ տվել, մենք իրենք աջակցենք ինչով հնարավոր է։ Եվ հիմա ես ուզում եմ տեղեկացնեմ, որ այդ հայտարարությունը հնչեցնելուց հետո այդ ֆերմերը սկսել է ենթարկվել ճնշումների մարզի ադմինիստրացիայի կողմից և գյուղի ադմինիստրացիայի կողմից։ Եվ այսօր իրանք արդեն հրավիրել են ոստիկանություն, երբ նա հարցրել է ինչի համար եք ինձ հրավիրել, ինչ եմ ես արել, իրան ասել են կդա սկասեն, այսինքն սա արդեն օրինակ է, վառ օր, ես չգիտեմ իրան ինչի համար եմ հրավիրել, մենք պետք է սպասենք, ես իրան խորհուրդ տվեցի, որ ինքը իրավաբանի հետ անպայման գնա, թեև իրան ծանոթություն չեն ուղարկել դրա մասին, ինչը արդեն տարօրինակ է իմ համար, բայց ես ենթադրում եմ, և ըստ իր ասացների, այդ հայտարարությունից հետո իր վրա սկսվել են ճնշումներ, և ընդհուպ մինչև իր գործունեությունը դադարել, ինքը ֆերմեր է, ու խոչընդոտներ են արդեն ստեղծում նրա հետագա գործունեության համար Բայոցորի մարզում որպես ֆերմեր։ Ես այս կապակցությամբ առաջերտին ուզում եմ կոչանել մեր բոլոր ֆերմերներին սատարկայնել իրանց գործընկերոջը և չմտածել, որ եթե իրանց այս խնդիրը չի վերաբերվում, ուրեմն չի էլ վերաբերվի, իրանք մյուսն է, այսինքն հաջորդ դեպքը կարելի նրանցից յուրաքանչյուր է, դրա համար ես կոչ եմ անում, բորդորում եմ բոլոր ֆերմերներին սատարկայնել այդ, ինչպես էր անում, Տիգրան Եղոյանին, ես նաև կոչ եմ անում Ագրարագյուղացիական միությանը սատարել և հնարավորինս աջակցություն ցուցաբերել այդ ֆերմերին, որ նա չենթարկվի, չհիմնավորված, ես չեմ ուզում չոր մեկին մեղադրեմ, դեռևս սա ենթադրություններ են, բայց որ հանգարց ենթադրյալ չհիմնավորված ճնշումների նա չենթարկվի։ Ես նաև խնդրում եմ մեր իրավապաշտպաններին, իրական իրավապաշտպաններին, ոչ թե նրանց, ով օգտագործում է երկարքի ստանդարտներ, հա, երբ որ մի դեպքում իր մարդու իրավունքները, մյուս դեպքում հեղափոխություն և այլն ստարտափ և նման բաներ, փորձել աջակցել այդ ֆերմերին, որովհետև դուք բոլորը, մենք բոլորս գիտենք, որ ֆերմերները մի քիչ ծանր վիճակում են գտնվում և շատ հնարավոր է նրա հնարավորությունները չներեն, որ նա իրավաբան իր համար կարողանա վճարել իրավաբանի համար։ Ես նաև կոչ եմ անում մեր քաղաքական ուժերին, առողջ քաղաքական ուժերին աջակցել և ճշտել այս հարցում աջակցություն ցուցաբերել Տիգրան Եղոյանին, որտեղ նա բարձացրել է իրոք շատ ցավոտ հարց, և որը իրականում մենք գիտենք, որ այդ խնդիրը գոյություն ունի, ու մենք պետք է շնորհակալ լինենք բոլոր ֆերմերներին, ով բարձրաձայնում են դրա մասին, այսինքն մենք իմանում ենք վտանգի մասին։ Եվ իհարկե ես խնդրում եմ լրագրողներին հետամուտ լինել, եթե մեկին, եթե ցանկանում եք, ես համար եմ ֆիքսել եմ իր, կարող եմ համարներ տրամադրել, կապնվել և ճշտել ինչումն է խնդիրը, ինչ են իրան հրավիրել ոստիկանություն։ Եվ ի վերջո ես ուզում եմ կոչ անել ներկայիս վարչախմբին, որ և դրանքից ծառայությունների ղեկավարներին, որ զերծ մնան նման գործելաոճից և զերծ մնան բնակչության վրա խնդիրներ բարձրաձայնելու համար ճնշում գործադրելուց, նամանավանդ ֆերմերների վրա, որոնք ամենախոցելի խավն են այս համարվում, ամենախոցելի հատվածներից մեկն են։ Այո, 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 այ
հիվանդ միսը մեր դեր է շուկա, որ իրենք սնդրուկը անասուն են գործել, որ ջուրը ցավասում է, ջուր չկա, եւ այլ, այսքան բազմաթիվ փոքրիկներ է։ Այո, երիտասարդը սա մենակ վայոց ձորում չէ, հարգելի անգլ, այս թվում է մնացած մարզերում այդ չէ։ Ուղղակի ես ասեմ, որ պայքարելու եմ, հետամուտ եմ լինելու, բան թերևս հետա, որ տեղական իշխանությունները որոշել են միանգամից ճնշել այդ դեպքերը։ Ու ես ուղղակի կոչ կանեմ զերծ մնալ նման գործելավոճից եւ չմոռանալ, որ ֆերմերները, մեր ժողովուրդը, այդ թվում ֆերմերները իրենց ձեռքերի վրա իրենց վերել են նստածրել են այդ գահին, ու եթե իրենք շարունակեն շատ արագ այդ նույն ձեռներով այդ գահից գահնկեց կանեն իրենց։ Այդքանը ես ուղղակի իմ որդորն է եւ կոչն է օրվա իշխանությունն է։ Ինձ համար շատ անապնկալ էր ֆարոզը Քորյանի հայտարարությունը, ես հստակ մի փոքր կծավալեմ, առաջին հերթին իմ աջակցություն եմ հայտնում պարոն Եղոյանին, ես անպայման կհետաքրքրվեմ եւ ինչով կկարողանան եւ մեր հասարակական կազմակերպություն եւ տարբեր անհատներ անպայման իրեն աջակցություն կցուցաբերեն եւ իրավաբանական եւ այլ։ Հաջորդը, ես որպես բժիշկ նեյրովիրաբույժ հենց հիմա հայտարարություն եմ անում, որ հաճախացել են ողնաշարի բրուցելյոզի դեպքերը։ Ունենալով 15 տարվա փորձ, այն աստիճանի ողնաշարի բորբոքային հիվանդություններ, որի արդյունքում հետազոտությունների արդյունքում գալիս է բրուցելյոզը դրական, չի եղել նախորդ տարիների։ Վերջին ամիսների շրջանում շատացել է, ես ընդհանրապես որոշել էի այս հարցը բարձրացնել եւ մենք տեսնում ենք փաստ, հաստորեն անասունների մոտ կա այդ հիվանդությունը, դրա հետևանքով անկման դեպքեր են գրանցվում եւ չգիտես ինչու սննդի տեսչական մարմինը չի արձագանքում, դեռ ավելին քաղաքացին, ով բարձրաձայնում է հարցը, իր վրա ճնշումներ են գործադրում։ Հարգելի քաղաքացիներ, եթե ձեզ ոստիկանությունները կամ այլ ինչ-որ իրավապահ կառույցներից հրավիրում են զրույցների կամ բացատրություն տալու առանց ծանոթագրի, ապա դա օրենքի խախտում է, կամ այսպես ասենք, ոչ թե օրենքի խախտում է, ապա դու կարող ես պարզապես հրաժարվել այդ զրույցից, կարող ես հրաժարվել մոտենալ բացատրություն տալ։ Դու կարող ես պահանջել, ես որդորում եմ, որպեսի պահանջեք, որպեսի իրենք ձեզ ուղարկեն ծանոթագիր, դուք հասկանաք ինչ կարգավիճակով են ձեզ հրավիրում զրույցի, որպեսի կարողանաք նաև հետագայում խուսափել տարբեր տեսակի ճնշումներից, պաշտպանեք ձեր իրավունքները։